Շրջանառության հարկի նոր նախագծի առաջին ընթերցման ընդունումից հետո թեև բողոքի զանգվածային ցույցեր չեղան, ինչպես նախկինում, սակայն շատ ձեռնարկատերեր, հատկապես տոնավաճառներում աշխատող դժգոհում են։ Մենք հիմա մնում ենք, որ մեր եղած ապրանքը ինչ-որ ձևով իրացնենք եւ դուրս գանք, բոլորս էլ սենց նպատակ ունենք, որ դուրս գանք բիզնեսից։ Աստիճանաբար պիտի այդ քայլերը կատարել, թե չէ թվում էր, թե 5%-ը իջեցում է 1%-ի կամ 3.5%-ը 1%-ի եւ արդեն պիտի որ բոլորը իրենց լավը զգային, բայց պարզվում է, որ չէ։ Ուրեմն այստեղ խնդիր կա։ Հայրենական ապրանք արտադրողների միության նախագահ Վազգեն Սաֆարյանն ընդունում է, որ շրջանառության հարկի նոր նախագծում այո դրական է շեմը 58 միլիոնից 113 միլիոնի բարձրացնել է, բայց դա բավարար չէ, օրենք ընդունելիս պետք էր լսել ոչ միայն հարկային մարմինների եւ Ֆիննախի մեթոդական վարչության, այլև հենց ձեռնարկատերերի կարծիքները։ Եթե մենք ամբողջությամբ այդ փոքր ու միջին բիզնեսից 20 միլիարդ դրամի հարկ ենք հավաքում, այդ 20 միլիարդ դրամը դա այն գումարը չի, որի համար կարելի է էքսպերիմենտներ անել եւ շարունակ նեղացնել այդ ոլորտում աշխատողներին։ Եթե 60-65 հազար մարդ զբաղվում է դրանով, ամեն մեկի ընտանիքում 3 մարդ, ուրեմն մենք մի 200 հազար մարդ այսօր աշխատում են եւ իրենք իրենց հնարավորություններով իրենց տունը պահում են։ Լուծումն ըստ Սաֆարյանի այն է, որ տնտեսվարողն ինքը պետք է ընտրություն կատարի՝ աշխատել հաստատագրված վճարով, փաստաթղթավորել ապրանքի շրջանառությունը կամ առևտուրը, կամ էլ աշխատել կառավարության առաջարկած 5% հարկով առանց փաստաթղթի։ Ահարոն Հայրապետյան, Վարդան Մկրտումյան, Էպիկենտրոն։